Բարև ձեզ, մեկ վարքյան միայն switch։ Բարի երեկո ձեզ, ինչպես որ մեծ մասը բոլորդ համարյա ես էլ եմ լարված նայում, ես ամեն ինչին հետևում եմ, կարծում եմ, որ մեծ մասս երևի այսօր լայվին որ կմիանանք, երևի Սփյուռքում ապրողներն ենք, որովհետև Երևանի մեր Հայաստանի մեր ընկերները գտնվում էին ցույցերում, իսկ մեր ընդդիմադիր ընկերները երևի հիմա ծույում ինչ-որ կասկածելի իրավիճակում վերման են ենթարկվում, խուճուճի ու իրամարդու արևին եւ այլն, բայց այնուամենայնիվ որոշեցի խոսել։ Այնտեղ չխոսելը տեսակ արդեն հնարավոր չի։ Միշտ այսպես հայոց պատմությունը կարդալիս մտածում էի, ասում էի Կոմիտասը ինչից sense խելագարվեց, ինձ թվաց միայն Թուրքի ամբարտավանությունից է եղել։ Հետո մտածում ես այս Անդրանիկ Փաշան, այդ Փաշաբառն էլ արդեն զզվելի դարձավ, գեներալ Անդրանիկը, դրոնն ժդեհը, ինչու ուրիշ երկրներում ապրեցին։ Հետո միշտ Սփյուռքում ապրելիս կա այսպիսի կոնցեպտ, որի հետ ավելի հաճախ ես երևի հանդիպում, քան Հայաստանում եթե պատմությամբ ես հետաքրքրվում կարող ես գտնել, այսպես կոչված թաքնված հայերի ֆենոմենը, որ ցեղասպանությունից հետո բազում հայեր իրենք չեն ասում, որ իրենք հայ էին, չնայած իրենք ապրում էին հայեցի, իրենք խոսում էին, գործում էին, հիմա էլ շատ կան։ Եվրոպայում էլ եք տեսնում, նույնիսկ ամուսնացած են այլ ազգի ինչ-որ մարդկանց հետ, բայց իրենք իրենց հայ են զգում եւ որոշակի իսկ իրոք տարբերվող գործունեություն ունեն իրենց մասնագիտական յուրաքանչյուր բնագավառում, ուղղակի թաքնված անվանվում են, որտեղ իրանք թաքնվում են հայկական համայնքներից։ Ու հատկապես ցեղասպանությունից հետո սերնդի մասին գրված է The Hidden Armenians, ու Թուրքիայի մասին չի խոսքը, Եվրոպայի այլ երկրների բնակիչների մասին է խոսքը։ Այսինքն Թուրքիայում իրենք ստիպված էին իրենց ինքնությունը թաքցնել կամ որոշ չափով արաբական երկրներում, բայց այլ երկրներում ու ես հասկանում եմ, որովհետև այս օրինակ դավաճանությունը, այս օրինակ անկազմակերպվածությունը հայկական մտքի, հայկական ծրագրավորման, ինչ-որ պետություն կառուցելու, երևի խայտառակության գերակա զգացողություններ է թողնում հայերի մեջ, ինչպես որ Լևոնի ժամանակաշրջանը, ես չեմ կարծում, որ Լևոնի ժամանակաշրջանը ինչ-որ մեկի մտքում, ինչ-որ տենց խայտառակությունից բացի ուրիշ բանի հետ ասոցացվում է, բացի Արցախյան ազատամարտից, որ իրար համար այդքան էլ կարևոր չէր։ Եվ Արցախյան ազատամարտը մեր հերոսների ձեռքբերումն էր, այն հերոսների, ում ինքը հետո բանտարկեց, ռեպրեսիաների էր ենթարկում եւ շարունակեց իր գործունեությունը մինչեւ օրս։ Մարդ չի ուզում ասոցացված լինի նման օրինակ հակապետական, ապազգային, շուռ տված, կեղծարար, քաղաքական գործիչների հետ դու չես կարողանում հավատաս, որ քեզ հետ այդ երկրում կողք կողքի ապրում է հայոց հողը թուրքին տվող ինչ-որ մի անասուն, դու չես կարողանում, կներեք, ես իրանց մասին չեմ կարում ճիշտ բառեր խոսամ, ես երբեք նման լեզվամտածողություն չեմ ունեցել ողջ կյանքում, ինձ թվում է իրենց որպես ահաբեկչի կերպարը առհասարակ հարգանքի արժանի չի, որ որևէ մեկ իրանց հետ ինչ-որ բան խոսի։ Ես այսօրվա իրենց ստի ծավալը, որ տեսնում եմ, իրենց գործունեության ձևը, գործողությունների ձևը, որ տեսնում եմ,
ես ոչ միայն մտածում եմ ես էլ թաքնվեմ արդեն, ես էլ դառնամ թաքնված հայ, որովհետև սա խելացնորություն է ուղղակի։ Ինչ-որ մի փոքրիկ ագրեսիվ մասա, որը նույնիսկ ընտրություններին հասարակության մեծամասնության վստահությունը չի ունեցել, շարունակաբար խաբում է ժողովրդին, որպեսզի ծախի այն հողը, որի վրա ապրում է այդ ժողովուրդը։ Եվ ծախի շատ էժան։ Եվ այսօր այս ցույցերը, որ նայում ենք, այս ապրումները, որ ունենք, կարծես թե հերիք չէր, Արայք Հարությունյանը ինչ-որ բունկերից Ստեփանակերտում, չաղ ու բախտավոր կարմիր թուշիկներով լայվ է մտնում, ու Նիկոլ երկրորդ անասունություններ է սկսում խոսալ, ինչ-որ ասելով, թե ովքեր են մեղավոր, որ ինքը որպես նախագահ ոչ մի բան չի կարում անի։ Դու որպես ինչ ես խոսում, Արայիկ, ես քո այդ դուքով չեմ խոսա։ Դու ինչ ես հիմա։ Արցախի հանրապետություն կա, այն թղթի հիման վրա, որի հեղինակը եւ որի ստորագրողը այս անասունն է, որը մտածա բունկերում, կամ Սևանի առանձնատանն է, կամ ԱՄՆ դեսպանատան ձեր երկուսի տերերի բունկերումը։ Ու դուք ստորագրել եք ոչ թե փողզիջում, դուք ստորագրել եք կապիտուլյացիա։ Նույնիսկ կապիտուլյացիայի գնացած երկրների ղեկավարները չստորագրած իրանք գյուլել են։ Դու որ երկրի ինչն ես, որ դու լայվ ես մտնում ու խոսում ես, դու ով ես, ինչ է քո պաշտոնի անունը, այս եզը, որ 5 օրա փախած է, Աստված ձենս լսի, 5 տարի ասեցի, 5 տարի փախած, այն էլի պաշտոն է չի խոսում, ու վաբշե Հայաստանի Հանրապետություն և Արցախի Հանրապետություն, դրանք երբեք Facebook-ում չեն եղել, դուք ինչի եք երկուսով խոսում Facebook-ներից ու մտնում մեր կյանք թվային տեխնոլոգիաներով։ Բան ունես ասելու, արի հրապարակ Երևանի մեջտեղը կանգնի խոսա, դու էլ այն անասուններ, դու էտում ես պաշտպանում, դուք երկուսով պլանամերնը տարել եք գործողությունները դեպի կապիտուլյացիա, ու այս անասունը դարել է այն օրվանից, երբ որ Մերկելի ոտի տակը պաչելուց, ասում էր, որ Հայաստանը դա երկրորդ համաշխարհայինից հետոյվա Հայաստանն է, Գերմանիան է, ու որ ձեզ սաղից, այսինքն այն մարդկանց ում դեմ յազլություններ անելով եկար դու իշխանության, իրանցը Նյուրնբերգի պետք է ենթարկեն, դուք երկու եզերով, որ սենց ձեր աթոռներից կախվել եք, ու որ մեզ կապիտուլյացիա են ենթարկում, ձեր երկուսի կիրթ ու գրագետ աննասունը մեզ հաշիվ է ներկայացրել, իրան ձեր երկու եզերի կողմից յանմթե պատճառած վնասների համար, կապիտուլյացիա նշանակում է, որ ձեր երկու աննասուններին, եթե դուք տերերի օժանդակության պես չեք արու ձեզ չեմ փախցնի, նստսնելու են միտեղ ու դատ են, դու հիմա ինչ ես խոսում որպես, պարտված կողմ, որ դու պաշտպանում ես այս դավաճանին, դու չես ըմբոստանում, դու չես խոսում, դու պաշտպանում ես դավաճանին, որի կնգան դու ներս ես թողել գեներալների բունկեր, քո անձնական պաշտպանության տակ, ու դու Ստեփանակերտի նախագահական օֆիսում իրան տեղ ես դրել, որպես ինքը նստի, միդիան գիտությամբ զբաղվի, ու ասի հաղթելու ենք, Բաքուն գրավել ենք, ու fake message-ներ սարքի, Գետաշենը գրավել եք, Շահումյանը գրավել եք, չգիտեմ ինչ եք անում, այս ինչ եք անում։ Ու դու օգտագործեցիր, մեր իրական գեներալիտետին հետերը մի հատ նկարվեցիր, հետո այդ քո խուճուճ անասունը ում դու կնիկդ 2.5 տարյա նվերները, որ ուղարկում եք եզի պես, որտեվ թուրքին լպստում է, իրար հետև էիք մտել թուրքավարի։ Իրանց բերել էիր, որ ինչ անեիր, բերել էիր Արցախ, որ ինչ անեիր, եկավ ասեց հները չպետք է լինեն, ինքը ռազմագիտության գերագույն կարկառունագույն գրողոսև ջանդամ, մարդը խմած լակած ընգած Երևանում, ինքը մեր տղեկին ուղարկում է թուրքի բեսպիլոտնիկի տակ ու ոչնչացնել է տալիս մարդկանց քո հայրենակից, Արցախցի սաղկյանք բանակ ծառայեց երկու պատերազմ տեսած մարդկանց վրա, նավոճիկության բեսպիլոտնիկա գալի խփում է։ Ու ձեզ թվում է մենք չենք խոսալու, որտեղ վիզիտիլի դու Արցախի Հանրապետության նախագահն ես, այս եզանասունն էլ Հայաստանի Հանրապետության վարչապետն է, որն լսի, ինքը սահմանադրական կարգի խախտման բայկել մեկ,
երկրորդը անմեղ սունակա, երրորդը այս ստորագրությունը ամբողջովին ոտնահարում է սահմանադրությունը, երրորդը դա այս ամենը իրար հետ ապացուցումը, որ երկու սովի սկզբանե վաճառել եք երկիրը, ինչի մասին խոսել ենք, 15 միլիարդով եք չէ ծախել ամերիկացիքի, քանի անգամ էր լայվ էի անում, կորմա յազերի համար բացատրում էի, որ այդ նույն գործարքը, նույն Թրամփյան վարչակազմը, նույն փուլերով, այդ նույն բանը, որ իմ ազգին են անում, ես այսօր Ղազանչեցոցի երեսից դնքից զրկված հրեշտակի արձանն եմ տալիս ես քո տիրում մերը։ Իրանց ինչ էին առաջարկում, հա? Չտես գյորմամիշներ, 50 միլիարդ էին առաջարկում։ Ինչ արեց Պաղեստինյան ժողովուրդը, հա? Ես! Ասեց, որ Տրամպը խև հայվան անասուն է։ Այն ամեն ինչ պահանջում է մեզնից անել, շարունակենք դիվանագիտական դաշտ ստատուս քո այս կոմենտում չես գիժը անցնի։ Ու իրա փեսու միջոցով Բահրեյն էր իջացրել, այդ 50 միլիարդը նախ դնողների մի հատ ԵԿ համաժողով, որտեղ ներկա են եղել տարածաշրջանի Ռուսաստանի Դաշնության, Չինաստանի, Մեծ Բրիտանիայի դեսպաններ նաև։ Ամենահայտնի մեծահարուստ օլիգարխներ, կորպորատիվ շահերի ներկայացուցիչներ ողջ արաբական աշխարհից։ Եկել ասում էին, ձեր զորքը դուրս կհանեք Պաղեստինից։ Ձեր հետ բնակվելու կգան համակեցությամբ հրեաները, Իսրայելի իշխանության ընտրությամբ, շքամ ուզեն այդքան եք ուղարկեն։ Քանի դուք իրար հետ ապրելուց կլինեք, ձեր բոլորի ընդհանուր անվտանգության եւ պաշտպանական կարիքները կհոգա Իսրայելի բանակը եւ Իսրայելի անվտանգության ծառայությունը։ Եթե դուք 4 տարի այդպես համակեցությամբ ապրելով կապացուցեք, որ դուք յանամ թե մարդ եք ու արժանի եք ինչ-որ ինքնավարության, դուք ու այդ ձեր համակեցությամբ ապրած հրեաները, որ բիրիքով պետք է Նյու Յորքից գային լցվեն, Եվրոպայից գային լցվեն, ոչ արաբերեն գիտեն, ոչ եբրայերեն գիտեն, մեզ պետք է գան լցվեն, որտեղ տենց է անում ուժեղ պետությունը, ոչ թե քողեն աննասունի պես։ Հետո կգնաք հանրաքվե ու կորոշեք, ձեր ինքնորոշումը ինչ ֆորմատով Իսրայելի տարածքային ամբողջականության շրջանակներում, եզի հայվան անասուն։ Իրանց հետևից գալիս են միջերկրականում այդ հատվածը, որ իրանք ունեն, որ գազ կանդեղ, շատ մեծ ռեսուրսներ, գալիս են այդ իշխելու։ Դու հիմա Արցախի ջուրը, գետերի ակունքը տվել ես թուրքին աննասուն, դու մտել ես բունկերից մարդ ես վախացնում։ Դու մերցի ասա, որ հլը կազ վապշո խոսում ես արա։ Ամոթից դու մկրատը վեկան լեզուտ կտրի հայվան։ Իզնիցը նեղանում էիք, խի այս աղջիկը Պաղեստինից Սիրիայից խոսում, ինչի է սենց խոսում, լավ այս վիճակը, մերրանք է ձեր խուջուջան ասունի ստերի մեջ առավոտի ծիրիկուն, Քոչարյանին չես սիրում, եզի հայվան, Քոչարյանի հետ բերած հողերի 10%-ը բերտենամ ինչով ես խոսում, արա, 30% Արցախի տվել ես, դու խոսում ես եզ, Արա 4 օրվա մեջ 3 կիլո նիարել եմ ես մարզանքի չեմ գնում, դուշ չեմ գալի, բայց նիարել եմ։ Քո տեղը մենք ենք ամոթից գետին մտնում, փորտարին նստել ես, լուսը վառել ես, ինտերնետը կապցրել ես, քաղաքի ժողովրդին մեղադրում ես, որ հելան գնացին։ Աննասուն բա խոճուճը խեր եկել է մտե։ Խիր թող է խոճուճը գա, չգիտես որ խոճուճը գալիս է Ղարաբաղցի չի մնում, ես։ Ով այդ նավոտ չիկություն արը, ես։ Հայվանի շուն, Հայաստանի պնեի խոսացածներ, արա չեք ամաչում արա, հասկացը սաղը տավելորդ պագոն էիք ուզում մի քիչ մեծ տուն, մի քիչ մեծ ավտոգր, արա դուք ես չեք արա, ոնց խոսա ժողովուրդը ձեր հետ որ հասկանաք, ինչ եմ ձեզ խոստացել, 15 միլիարդ, անվտանգություն, Ամերիկյան հյուպատոսարան, ու դուք ես չեք արա։ Ու որ ժողովուրդը ասի ռուսն է մեղավոր։ Քանի անգամ ռուսը ասի, որ այս ալկաշի կնգանը դուց հանեք,
Պետք է SSS գեներալները այս գործողությունները վարեն, որ մենք իրանց հետ կոորդինացնենք։ Ինչի՞ չէր դրել այդ գեներալներն ընդ հիմա հելել ես։ Յանում հիմա ստիպված պետք է խոսաս, հիմա ինչ որ բաներ ես ասում, ինչի՞ց ես խոսում դու արա։ Քո Արցախցի գեներալները սաղկեն քեզ պահել են եզի տղա։ Աննասուն այդքան ես փրչոտ դասալիք պլասկաստով եզի վաստակը, այդքան սրա հետույքը քաղցրա քո համար որ մտնում ես արա։ Էլ մտնելու տեղ չկա, այնի բունկերա մտե, դուր ես մտնում։ Քեզ էլ են տանելու, չեն տանելու արա։ Հեր Ստեփանակերտի փողոցներում քայլի։ Մի հատ կին էր քեզ նամակագրել, վատացել էր, հա։ Մի հատ կին քեզ դիմել էր, հա։ Վատացել էր, ես դրա համար են լայվ մտել, բա հեր Ստեփանակերտում նստի իր աշկերի մեջ նայի ու խոսա։ Ու ասելով չէ, որ ասես կանչում եք չեկային, հայկական բանակը վախկոտա, ոչ մեկ չի ուզում կռվի, էսի չկայինի հələ մի հատ ջալալին անեքը մի հատ խոսացնենք, սաղըտ, այդքան որ ազնիվ եք, ամեն ինչ ճիշտ եք արել, եկեք հանձնվեք տրիբունալի, ասում եք ճիշտ մարդը տենց կանի, չէ, ոնց էր Քոչարյանն ասում ես փախնելու տեղ չունեմ, եկել եմ հարստվեք պատասխանեմ, նստեց 2 տարի դատարան, ոչ մի տեղ չփախավ եւ ձեր տիրումերը չնստեց բունկերում, Սերժ Սարգսյանը չնստեց բունկերում, նստեց մնաց քաղաքում, ոչ մի տեղ չգնաց, Խաչատուրովը ոչ մի տեղ չգնաց, Սեյրանյանը չի, Սեյրան Օհանյանը ոչ մի տեղ չգնաց, աղբերես ոչ մի տեղ չեմ գնում, հարց ունեք, գալիս եմ նստեմ, ուր ես կանչում, ապրիլյան հանձնաժողով ես կանչում, հացը, գալիս եմ պատասխանեմ։ Ինչի՞ չես գալի հանձնվում պատասխանես մի հատ, Facebook-ից պետք է խոսաս, Facebook-ից ես կարամ խոսամ, որտեվ քաղաքացին ես եմ, դու ես ինչա պատասխանատվություն ես վերցրել, եկա հողերը հարավով բանով, հայվան, Որտե բիզնեսմեն ես, փող ես տեսը չոքերը թուլացել, հա? Դրա համար Ստեփանակերտի հյուրանոցում, որ տեսա դեմս նստած էիր, հելար փախար ուրիշ տեղ նստեցիր, վախում էր պրոշներդ կարդայիդ ու մետ որ հանդիպում էիր։ Կամ են անկարգ դեբիլ ես Հայկոն, արա մի պուչու տեղ Ստեփանակերտ, հայը չկարանա խոսել ձեր տիրումերը, բա որ թաքցնելու բան չունեք, խիչ եք խոսում մարդկանց հետ, արա։ Facebook-ի կնոպկա է երկիրը։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին Facebook-ում ապրում, ձեր զոմբիներն են Facebook-ում ապրում, ձեր քֆուր գրող եզի այվանները, ձեր խուճուճի բերանից վերցրած քֆուրները, որտեվ քֆուրից է ինքը ծնվել։ Քֆուրից ծնված այսինքն կարա քֆուրի ենթարկի երկիրը։ Առավոտից իրիկուն ձեր թուրքական ադրբեջանական պրեսան կարդացեք։ Հայ ինձ քրվել անպատվել են 100 տարի առաջ, ես քո տիրում մերը։ Հələ մի հատ սրանց նայի, են բունկերում ակոճակը սխնում մտնում, հոխորտում, էսի էս։ Մի հատ իմանամ, թե Տիգրան Ավինյանը իսկականից ածիում նստած ես կապիկություններն անում, այդ լակոտին կվերցնեք, չասեմ ինչ կանեք, այդ եզին, աննասուն։ Ինչ պտի տանեք, ես պտի սենց էպեք, մինչև ռուսական ռազմաբազան փակվի, հետո ձեր ստորագրած թղթով ինչ ելնի։ Ինչ ելնի ձեր ստորագրած թղթով, հա? Թուրքը մեղրի մտնի, Սյունիք մտնի, Զանգեզուրը մտնի, բա Երևանը հասնելու, տիկո, ուր ես փախնելու, Ամերիկայից փախնելու, ես, Ամերիկայում հայ չկա, մենակ Հյուսիսային Կորեայում կարող է հայ չլինի, երեք գարանտիա չի, կգնաս Հյուսիսային Կորեա ես կուտիրում մերը։ Ձեր սաղությունինը գլուղ այդ մանր կճղակավոր խոշոր եղջերավոր հայվաններից 10 հոգի մարդ ենք մանգալի առավոտից, 10 հոգի մարդ։ Որթի չափ մարդ ենք մանգալի, որ մի քիչ այսինչ շնչառականը մարդկային օրգանիզմի անատոմիա հիշացնի։ Դուք չգիտեիք, որ ձեր աննասունը հողաստորագրում, սաղը թե գիտեիք, ու կա ուրիշ տարբերակ, միշտ կա ուրիշ տարբերակ։ Եկեղեցին նեղացել ընդեան նստել, մտավորականությունը նեղացել ընդեան նստել, ռազմական չգիտեմ գեներալից հետը ընդեան նեղաց, սաղ իրարից նեղացել է սաղ ազգը, մենակ թուրքը նեղացած չի, թուրքը տաշի է որ քաշում է, չէ, Դավիթ Տոնյանն է որ կամրջին հանել քեզս պարսնում էր Նիկոլը, սիրում պարում էր, այդ օրվանից թուրքն ես մի հատ տաշի է քաշում ձեր վրա, արա չեք ամաչում արա։ Բերման ենթարկեցին, ազատ թողեցին, մի հատ էլ գնաց բերման ենթար, մի հատ էլ կանչեցին, մի հատ հրավիրեցին ԱԱԾ, մի հատ չգիտեմ ինչ արեցին, ուր ես հրավիրում, եզի տղա, ձեզ էլ ոչ մեկ ոչ մի տեղ չի հրավիրում, չէ արայիք,
Իրար հետ էլի քյալլա ուտում եք, դուք ու Նիկոլենք, չգիտեմ, թազը թորածողի խմում եք, ինչ եք անում դուք, արա, 2.5 տարի ինչ եք անում, Ստեփանակերտի օդխիչ էր պաշտպանում, ես, ինչ անմեղ եք դուք, սաղ մեղավոր եմ, ոչ մեկ չի կռվել, ոչ մեկ չի եկել, ինչ հետ զինկոմիսարիատներում մարդիկ արձանագրվում են, իրենց հետ էին ուղարկում, դուք եք ելնում ասում եք, արծրուններ ասում էր ինչքան պետք է, այդքան մարդ արդեն կա կռվնոր պետք կլնի, էլի կկանչենք, եսի միշտ կանենք, բա մոբիլիզացիա հայտարարեք, ով ես դու արա, այդ ձեր սա խոսքերը աննասուն թուրքը թարգմանում վրեկներս ղժում է, ինչ է նշանակում բանակը վախեցավ, բա ով է վախեցել արա, ինչի օդը չեր աշխատում, նավոչիկությունով արե, որ բեսպիլոտնիկը եք է խպելա, ես էլ տամ անուններ, թե դու ինքդ գիտես անուններ, դու ինչ ես լայվ մտնում, ու ինչ ես խոսում, ասում ես օրական 100 զոհ ենք ունեցել, բայց ձեր արծրունի թիվը ուր մցնեմ, որ մեկիտ ինչի մեջ մցնի հայ ազգը, երբ որ թիվ էիք խապում, տարածք էիք խապում, մենք էլ աստված չանի մի հատ քարտեզ դնենք, ցույց տանք ինչ է կատարվում, սաղ զոմբիները գալի հարցակվում են, այն նույն զոմբիները, որին վրա են հարցակվել, Արայիկ, քեզ այդ քո կոֆե խմած վախտ, այդ խուճուճի, այսենց են, որ սենց պեչատով, այսենց գյամելերերսիտ, այդ աննասուն ժպիտը, գալի լայքում են, այդ աննասուն ժպիտով, որ խոսում էր տակը, հետո դու սեր գալի լայքերն էր հաշում, շքամ լայքա դրված քո վիդեոյի տակ, բան սենց, նոր էր հայտնաբերել սոցցանցերի զառազան, հա? Շքամ հատ լայք կանդ է, այդ զոմբիներն են այդ լայքերը բերել, իրական մարդիկ չեն իրանք, ուր են այդ քանթիվ ազգաբնակչություն ունենայինք, հաստատ գլուխդ կերած կլնեին մինչև հիմա դրանք, որտեղ ոչ հայ են դրանք, ոչ քրիստոնյա են, ու մենակ փողով են ամեն ինչ անում, կառնենք կգցենք ջաններդ, այտենց միակ տեխնոլոգիա մշակենք, խուճուճի fake զոմբիներին fake թվային տիրույթից ոնց իսկական physical human being սարքենք կցնք ձեր ջանները, հոտու ես չես այսօրով մտել ես լայվ, որ ինչ, հարգելի արցախցիներ մի գնացեք այդ ցույցին, հա, կստացի, 100 զոհ նշանակում է, անգամ 44 օր մաթեմից լավ ես, հաշվի էլը, այդ որ ապացուցեք, որ հայը կռվել չգիտի, բարձր տեխնոլոգիական պատերազմի դարում, այդ բարձր տեխնոլոգիան Թուրքիայից է գալի, երբ որ դու նվերներով շռայլում էիր կոկոլին ու կեկելին, ու ինպես մարդկանց լրիվ սենց իսրտե տված վերլուծություններից չէիր օգտվում, որ ասում եք թուրքն է գալիս, որտև թուրքը որ գալիս է ուրիշ ձև է գալի, որ ասում ենք իդլիբ է սարքելու, խուճուճը գիտեր, խուճուճի տերերն են իրանը տենց սարքել, եզի աննասուն հայվան, ոբշմ, ինչ ուզում եք գրեք ստե, Անչի չեր լսում, դու չգիտես թուրքը գալու է ինչ տազիկի տեխնոլոգիայով, կամ դու չեր կարդում զեկույցները, եթե հուլիսին $1 միլիոն է դնում, զենք է ծախում 1 միլիոնի, օգոստոսին 33 միլիոնի, սեպտեմբերին 77 միլիոնի, հոկտեմբերին 101 միլիոնի, Ես ես գաղտնի ինվորմացիա եմ տալիս, սաղ պրեսան իրանց գրում է, 21-րդ դար արա, Facebook-ում լայվ մտնելու փոխարեն մի երկու լեզու սովորի մտի կարթը առավոտ, մի ժամ նստի կարթը, սարքեմ ցանկը ուղարկեմ, զանգ եմ պատմեմ արա, բայց փողով ինչ պետք է առնեն արա, բա ինչ էր մտածում, Արտգործ նախարարությունները, որ իրար են սերտաճում, միացյալ մեդիա հարթակ են ստեղծում, որ քո նման հայվանի տնօրինության տակ գտնվող երկրին գյամելուց թուրք ժուրնալիստը կանգնած լինի ֆրոնտում լայվ մտնի, այտենց լայվ կարաս մտնես, այսքան վաղ չտեսանք մի հատ այտենց Ալիև Մալիև քֆրտեիր, ոչ դու ոչ կոկոլդ, ոնց է մեզ եք քֆրտում առավոտի տիրիկուներ 2.5 տարի, ոնց է մենք ենք թուրքը, տիրում մայրի կարա Մարդիկ հլիրած տղեկին չեն թաղել, դու հելել ես նշանակում ես դավաճանների այդ զովաս տղեկին արա, ու դու աննասուն չես արա 4400 հոգի, ու ես իսկական թիվը լսեմ, այս ինչ սիմֆոնիկ նվագախումբա, երկու կողմին էլ Թուրքիան է խաղացրել, որ նատո մտնեք, երկու եզերով ու քեզ տվածել է քեզ բանի տեղ են դնելու, չեմ պատմեք ես քուրդ ցեղապետերի հետ ինչ ա եղել, եզ Այդ նույն ձևի, այդ նույն Տրամպի ժամանակվա, այդ նույն Պենտագոնը, այդ նույն եզի տղեկը, եկել են քրդերին ասել են, ոբշեմ,
Թուրքերի հետ լավ եղեք, մենք գառեցյանք ձեզ կպահենք։ Բայց ձեր են գեներալներին, ովքեր թուրքերի դեմ են, հանձնեք մեզ։ Ձեր են քաղաքական ղեկավարներին, ովքեր թուրքերի հետ այտենց հակած են, հանձնեք մեզ։ Որ ինչ որ թե իբրև թե փոխադարձ ատելությունը գիտես են խուճուճի խաղասեր նամակ գրենք չայ խմենք էսյանեյան, հա? Որ այդ իբրև թե փոխադարձ ատելության ատմոսֆերան սենց իշնի, որ տիպը դուք կարանաք ինչ որ տենց նոր ֆորմատի քրդերով ու նոր ֆորմատի թրքերով իրար հետ ինչ որ լեզու գտնեք, այն նավթի շուրջ, որը պրինցիպի Սիրիայինն է։ Ու երկու ղուրուշը տենց գցել են, կոնոման քրդերի, քրդապետերի դեմ երկու ղուրուշ գցել են, գեներալներին հանձնել են թուրքերին։ Ու հետո ինչ է եղել այդ քրդերի հետ, արա։ Ինքնավարություն են ստացել, ինչ են ստացել։ Ու հետո քո խոսքի մեջ ինչ է նշանակում Լեռնային Ղարաբաղ, Արցախը միշտ կմնա հայկական, այս ինչ թազա քֆուրա։ Հայկական ժամանակի համար հոդված ես գրում, թե հայկական ժամանակից ես կարդում։ Ինչ է նշանակում կլինի հայկական։ Հայկական ինչ, աննասուն։ Ինքնավար մարզ Ադրբեջանի կազմում, որ հանքերը տա աշխատեն արտերումը ծորենները հաճեն կազինո աշխատացնես սարա։ Արցախը պետք է լինի Արցախի անկախ հանրապետություն, դժվար է։ Դու այդ հանրապետության բնակչության քվեի հիման վրա ստեղծված եզի հայվան կերպար ես։ Բայց պետք է լինի հայկական, բայց հանրապետություն չի։ Դու ինչ է, դու հիմա ինչ-որ Ադրբեջանի Ղարաբաղի մարզի ղեկավար ես խոսում, թե ընտրյալ ներկայացուցիչ։ Հա? Է որ այդ փաստաթղթերը, որ այս աննասունը դնում բանակցում էր, հետո սաղազգի խափում էր, որ չի բանակցել, դա խորհրդակցություն ասես, դնում է իրանց հայտարարությունները, կարդում էի զորապենց, հա? Ուրիշ փորձագետներ էլ դնում կարդում էինք, ժողովրդին բացատրում էինք։ Որ ասում ենք չի կարա լինի Ղարաբաղի ընտրված ներկայացուցիչ։ Որտեւ այս նույն ֆորմուլան օգտագործում Ադրբեջան իր մեջլիսում ֆեյք Ղարաբաղցի տնելուց, բայց քո համար իրանք ֆեյք չէին, չէ։ Իրանք Ղարաբաղի ադրբեջանական համայնքն են, դու Ղարաբաղի հայկական համայնքն ես։ Հիմա դու Ղարաբաղի ինչն ես կյանք, դու ով ես։ Դու ում անունից ես խոսում։ Դու կառավարություն ես, դու իշխանություն ես, դու ինչ ունես։ Ով ես դու։ Դու ինչ իրավասության շրջանակներում ես, խոսում ես ամեն ինչը։ Ու ինչ ես դու Facebook-ից խոսում, արի հանձնվի, որպես պարտված եզի հայվան անասուն, որովհետև դու քո վստահությունը դրել ես այս եզի հայվան անասուններին, therefore դու դարձել ես այդ մակարդակի, եթե դու վստահությունը դրածել ներ այն գեներալիտետին, որը ՆԱՏՕ-ի մուտք չի թողնում, Ղարաբաղը մնում է առնվազն նույն տարածքում, ու որպես այդ նույն տարածքը գարանտիանի հելնում այդ տարածքից դուս մի երկու զոնայ վերցնում ու մենք տեն մենք թուրքը ոնց է լացում, դու իրանց չես վերցրել։ Դուք չգիտեմ ընդեղ ռազմական չգիտեմ ովքեր, անենց եք վարե պատերազմը, որ տանուլ տանք, խուճուճին թողնելով բունկեր, ու դուք հիմա այս եզությունը ազգի վրա ծախելու եք, որպես ձեր ազգանվեր եսի ինչ, իրանք սաղ վատն են այդ գեներալները, ղեկավարները, մենք սաղ սևերս, ատենց Facebook-ից էջը փակել կտաս, կուրախանաս, կասես, քանի հոգի իր էջը բլոկեց, մի հատ ինձ արագ ասեք Էսյանեյան, որ հետո ռուսական ռազմաբազա փակվի, որ ամերիկացի քո դեմը մի հատ ոսկոր գցեն, եթե դու մինչև այդ սաղ մնացած լնես, որտեվ քո սորտը Քուրդիստանում էլ չի ապրում կյանք, էլ սաղ էլ չի, կյանք, հասկանում ես, փախած են մանգալի քրդերից, ով իրանց վստահել հավատացել է, իմի ասում են Թուրքիա, որտեղ դրանց տենանք, սատկացնելու ենք, Իրաք, որտեղ դրանց տեսանք, սատկացնելու ենք, Սիրիայի այն մյուս տարածքը, որից իրանք անկախանալ էին ուզում են, գնացել են փախստական, ասում են, որտեղ դրանց տեսանք, սատկացնելու ենք, դու ում անունից ում ես դու, ինչ ես դու, որտեղ են մարդու կնգա աննասունի ստերը վրեկներս չի կայլում, իրանց փողով վճարված լացիրակ աննասունները, որ հելել են փողոց, որ սադրանքներ կազմակերպեն, սրա մարտի մեկի սցենարով ու դրանով իսկ ապացում, որ հայ չեն, ու հայկական հող չեն սիրում, ու հայոց երկիր չեն սիրում։ Այդ եզոները ինչ անեն, այդ սաղ եզերով ինչ անեք, երկիրն եք ուզում ծախել, մտնում եք սիրում, կուլտուրական, ոնց է սիրում տենց կարմիր թշերով, պոնչո, թոթոլ, մոթոլ, են անասուն էլ հորթի ժպիտով, բան, որ պաշտպանության նախարարն ասում է մենք ընթացքում զբաղված ենք բարդ վերլուծություններով և որոշեցինք, որ պետք է ստորագրել, ու սաղի դրոժին հորթի հրճվանք է,
Էս ի՞նչ կայֆի դոզա են ձեզ խոստացել։ Մի հատ եմ որ Հունաստանին հունական տենց արտահայտություն կա, ասում է «Պեզ մուտի պենիս», կեմենա դմուդինիս։ Ինչ ես ծխում, ես չես տալի կյանք։ Մենք էլ ենք ուզում այդ կայֆի դոզայից։ Ես ՆԱՏՕ-ի կայֆի դոզա, ամբողջ մեծ մերձավոր արևելքով մեկ, ամբողջ զենք է բաժանում իր մարդկանց հելնեմ փողոց կրակելու։ Իհարկե, իհարկե։ Սրան ես պաշտպանում արայք։ Այս են իրանք անում։ Ռուս խաղաղապահը կարա Արցախում մնա ընդամենը 5 տարի, սրանց հիմնական նպատակը ռուսական ռազմաբազան է։ Իրանք այս սաղ ուզում են հրահրեն, որպեսզի այդ պրոյեկտը իրականացնեն։ Ես ոչ Բալկաններում, ոչ մեծ մերձավոր արևելքում, ոչ միտեղ չեմ տեսել ՆԱՏՕ-ից հետո երջանիկ ապրող հասարակություն։ Ես չեմ տեսել հասարակություն, որը բարգավաճում է։ Մենակ բարգավաճում են այն եզերը, ովքեր ՆԱՏՕ-ին ծառայում են։ Ոնց որ նացիստական Գերմանիայի այտենց ինչ որ ներկայացուցչական կազմ, որը գործում է այդ երկրում։ Այդ երկրի մնացած տարածքները, եթե Բալկաններն են, թաթախված են ամբողջական աղքատության մեջ, այնտեղ կա թուրքական շատ ուժեղ ֆակտոր, Բալկաններում նույն վիճակն է, ոնց որ Վրաստանում, հյուսիսային այսպես կոչված Մակեդոնիան, Սկոպիեն է, այն որ Հունաստանին աղքատացրեցին այդ բառը ճանաչել տվին կպցրին այդ երկրին, Ալեքսանդր Մակեդոնացու անունը վրից պոկին, ոնց որ մեր վրից սասնածռերին են վերցնում, ինչ որ ահաբեկիչների վրա են դնում, այտենց եզ են, թուրք-ամերիկացի իզրայելցի եզ են։ Այդ տենց են իրանք օգտագործում, իրանք Բաբելոնի աշտարակաշինության այս եզությունները։ Երբ որ կատարվում է թուրքական գործոն, իսկ բոլոր ՆԱՏՕ-ի բազաներում մերձավոր արևելք, Բալկաններ, Անդրկովկասում էլ միշտ գալիս է թուրքական կոնտինգենտ, շատ խաղաղասեր, չայ խմող, մուղամիտագեսի միջ լսող այս կոմենկոմ։ Այս էր մեզ պակաս մնացել, ես էլ կարդամ, աշկը լուսրնի, Արայիկի հատկապես։ Эрдоган объявил о введении турецких войск в Нагорный Карабах и о том, что они будут действовать на том же основании, что и путинские миротворцы. Կայֆակյանք, ռուսնար է, բա որ ռուսական, պրոռուսական գեներալիտետին հանում էր ու պրոնատոյականների հետ էր աշխատում, ինչ էր մտածում։ Քո ժողովրդին էլ լարում ես, ասում ես կգնաք հրապարակներում կգորակ ռուսնա մեղավոր ես կոմենկոմ, really? Թուրքի հետ ես ուզում, Քիրվանաս կյանք։ Բայց մեղավորը մենք կլնենք։ No. Ցիվիլնի դու կոկոլն ու կեկել լայվ կմտնեք ու կպատմեք ոնց սիրուն շքամով որ օրը ծախեցիք մեր երկիրը չի սիրում ինքը ամենաթափանցիկ աննախադեպ ինքնաբուխ ժողովրդավարական պետության լիգիտիմ առաջնորդ եմ ես հələ մի հատ դու սարի աննախադեպ թափանցիկ լիգիտիմ չգիտեմ ինչ դու սարի բունկերից խոսա հələ պատմի տնենք ոնց ես դու ես հեքիաթը չէ դուք ինչ որ հեքիաթի հավատացել եք չէ որ սա անեք մի հատ այդ հեքիաթը մեր հետ կիսվեք իմանանք ինչ եք ծխում Որտեվ դուք դա հայ ազգի հետ չեք քննարկել ու ոչ ժողովուրդ ջան, ձեզ ռուսը չի էս արել։ Ձեզ այսպես մատի վրա ֆրցնում է բրիտանացին, հենց հիմա այդ ռուբեկը սաղ բրիտանական կոնտրոլի տակ են ամերիկյան։ Ու դրա համար պետքա թուրք զորքը մտնի, որ այդ ռուբեկին տիրություն անի։ Էդ է իրանց ուզածը։ Դուք որ ռուս եք փնովում, եզեր, այդ նշանակում է մեզ բնաջնջելու են։ Մի քիչ է փնովեք այդ խաղապահները դուրս կգան, 5 տարով են մտել։ Այդ 5 տարվա ընթացքում Հայաստանի տարածքում ինչ է ալնելու։ Ինչով եք զբաղվելու։ Որ երկրի ղեկավարն ես դուրնելու Արայք Հարությունյան։ Այդ փուճուր գեղը որ մնացել է, այդ գեղի գեղապետն ես լնելու։ Կարոտել ես թուրքերեն խոսալը կյանք, հեռախոսով զանգելու ես այդ թուրքերենիդ պատոկը, որ այսքան տարի փակել էր, պետքա սկսես խոսալ։ Թուրքերենը դու գերադասում ես ռուսերենից։ Ինչ ես խոսում, ճիշտ ղեկավարը այսօր չեր խոսա, կամ պտի մեղա գաս, կամ չգիտեմ ինչ պտի անես։ Ինչ են ձեզ խոստացել, որ իրանք խաղաղասեր առաջադեմ են, եկեղեցիներին բան չի լի, իրանք արդեն սաղ թվիտերներում գրում են, որ սրանք ալբանական պիրիոդի քրիստոնեական եկեղեցիներ են, հայերի հետ որևէ աղերս չունեն։ Ես վստահ եմ, որ սորոսական զարազան, որը գունավոր այս եզությունը կատարեց այս տրոյական ձին, ձեզ բոլորիդ կապացուցի, որ հա դրանք ալբանական եկեղեցին, որտեղ հենց իրանք ունեն ոչ հայկական ծագումներ, իրանք չեն սիրում Հայաստան, իրանք չեն սիրում հայկականություն, իրանք կեղծ են, իրանք սա ֆեյք են։
ու այդ fake փոքրամասնությունը, այս հայ մեծամասնությանը տանում է սիրուն ջարդի։ Տանում են Բախման, ռուսական ռազմաբազան փակվի, թուրք խաղասերը խաղապահը պետքա գա, մտնի ինչ անի, մեղրից ճամփա պտի բացի, որ ինչ լինի մեղրի ժողովրդին։ Դուք խոստանում եք ինչ։ Իրանք մշակույթի նախարարություն ունեն Ադրբեջանում, հենց հիմա ստեղ գրվում է, որ այդ մշակույթի նախարարության փոխնախարարը շեյր արել այդ եկեղեցիները մեր ու դրել է, որ ալբանական պերիոդի բաներ են։ Армянский храм Дадиванг уже стал хутаванг, одним из лучших свидетельств древней цивилизации Кавказской Албании։ Մակունց ջան, հիշում ես, որ մշակույթի նախարարություն մտար, ընդեղից մի հատ լայվ մտար, սենց ասեցի ինչքան հպարտ ես, որ դու եկել ես հիմա եւ մշակույթի նախարար ես, հետո փակեցի այդ մշակույթի նախարարությունը ու մցրիր դդումի հետույքի տակ։ Այն անմխիթար անասունը, որը Սփյուռքի նախարարություն փակեց, իրանց մոտ այդ սաղ նախարարությունները բաց աշխատում է։ Դուք տեղյակ չեք ինչա լինելու։ Դուք բոլորդ որոշել եք մենք դառնանք Թուրքիայի վիլայետ, որովհետև դուք Ռուսաստան չեք սիրում։ Ու մենք սաղ հայերով այնքան չկանք, այնքան տգետ ենք, այնքան իրար չհանդուրժողենք, այնքան ճշմարտությունը ստից տարբերող չենք, որ պատրաստ ենք այն Պարիսպը, որը կոչվում է գեներալիտետ եւ ղեկավարներ, ովքեր հող են ազատագրել, մենք շարունակենք փնովել, ինչա այս սրբապղծությունը, որը մեզ տանելու է բնաջնջման ու ոչ ոք մեզ չի պաշտպանի, ու պետք չի ռուսին փնովել։ Դուք իրան ասում եք ինձ դու պետք չես, դու իրան ասում ես գնաստուց։ Ես օքեյ եմ, ես գնաստուց ասում ես։ Ով է քեզ պաշտպանելու։ Այդ ճանապարհները, որ գործելու է, որ դուք գնաք գաք այնտեղ թուրքերը լնելու բան, ո՞նց է աշխատելու։ Վրաստանի պես դատարկվելու եք թրքանակ, արդեն ինձ թվում է դուք այտենց լավ էլ ուզում եք այդ Թուրքիան մտնեք, առևտուր անեք, ձեր փողերը դնեք ընդ։ Սա մեր պատմության մեջ ամենամեծ դավաճանությունն է երբևէ, որովհետև եթե 100 տարի առաջ մենք գործ ունեինք պետականություն չունեցող եւ միայն այսպես իր ավանդապաշտությամբ եւ եկեղեցով ապրող ազգաբնակչության հետ, իրանք չունեին այդ պետությունը, իրանք անպաշտպան էին։ Ես հիմա չեմ հասկանում, ոնց կարելի է ունենալ պետություն, պետական բոլոր համապատասխան ինստիտուտները ստեղծած լինել, որոնք իրենց որակով եւ աստիճանով միշտ տարածաշրջանում լավագույնն են եղել, բանակն էլ հետը։ Ու այս ամեն ինչը 3 տարվա մեջ դարձնել, ինչ Նիկոլ 0, քո սիրած թիվը, որտեվ դու էլ ես 0, պապուտ արտակնոցի անցքի պես դու 0 ես, որպեսի սաղ սկսի 0-ական կետից, մնա մի հատ խանություն երևի, Երևանյան, այտենց մի քիչ էլ Իջևանոտ բան վիճակներում, մի քիչ էլ են Գյումրին առևտուրանի Թուրքիայի հետ, ու հետո Գլենդելից Զարեհի ու ձեր սիրած հայերն ու արաբ քրիստոնյաները պուպուշ, ընդեղ իսպանիաներից ինչ-որ գեղերից, ինչու չէ նաև թուրքերը, գան ու ապրեն այդ առևտրային բեղմնավոր կյանք վարող համայնքներում։ Mən կարդում եմ, СМБ задержала представителя Верховного органа РФ, да, Ишхана Сагателяна. По всей видимости, складывается следующая картина. Никол Пашинян твердо держится за свое премьерское кресло и идет ва-банк. Дальнейшие действия оппозиции, скорее всего, будут озвучены ночью. Թուրքը որպեսի բնաջնջեր հայերին, զրկեց նրանց իրենց մտավորական, հոգևորական եւ ռազմական առաջնորդներից։ Նրանց, ովքեր նույնիսկ եթե Թուրքիային ինչ-որ կերպ ծառայել էին, իրենք միևնույն է հայ էին։ Եվ հայկական հարցից չէին հրաժարվում եւ պահանջատիրությունից չէին հրաժարվում։ Դուք հիմա Իշխան Սաղաթելյան եք բանտարկում, չգիտեմ այն մյուսին եք բանտարկում, այն մյուսին եք կանչում, այն մյուսին եք սպառնում, այս մարդիկ սպառնալիքից աբսոլյուտն չեն վախենում, ու իրանք չեն վախենում ձեր SMB ու չգիտեմ ինչից, ու եթե ընդ Տիգրան Ավինյանը նստած, դու ֆաշիստ անասուն ես,
ով որ այսօրվա ԱԱԾ-ում դա անում է, դուք սորս ինձ արել սորսը ֆաշիստական, նացիստական, նատոյական եզի հայվանը, ես դրա մասին նացիստների նատոյի միջև ամերիկյան հատուկ ծառայությունների ստեղծման միջև կապի մասին հատուկ լայվ եմ ունեցել, կոչվում է օպերացիա Սկրեպկա, Operation Paperclip։ Այս նույն պլան Բարբարոսան, բայց ուրիշ ձևով իրենք հետամուտ են լինում եւ պալուբոմը պլան Բարբարոսայի մեջ հայերը պետք է մեռնեն։ Առաջին համաշխարհային լինի, երկրորդ համաշխարհային լինի, հիմա էլ երրորդ համաշխարհայինն է։ Հայը պետք է մեռնի։ Հայը, որ հայ մտածելակերպ ունի, ինքը պետքա չլինի, ինքը չպետքա իմանա, որ ինքը ունի պետություն, ինքը ունի զինանշան, ինքը ունի հաղթական պատմություն, ինքը ունի հավատ, ինքը ունի աննախադեպ իսկապես մտավոր ժառանգություն, մշակութային ժառանգություն, ինքը չպետքա իմա, ինքը չպետք է լինի։ Այդ սաղ պետք է դառնա ուրիշ ազգի պատկանող երևույթ, հայը չպետք է լինի։ Իրանց ստանում են, որ 4 օր այսենց խաղացնեն, մինչև որ Աննասունը գնա ստորագրի, որ Արայիկի ու ՊՆ-ում վերենգած նատոյապաշտների թաց երազանքները իրականանան, բայց ասում եմ, ձեր թաց երազանքները այն աստիճան երևակայությունից հարուստ չեն, ինչքան հարուստ են քուրդ ցեղապետներինը Սիրիայում, հեռախոսի համար տամ, իրանցից կտորներից ինչ-որ մնացել է զանգեք հետները խոսակ, հա? Ձեր նման ցեղապետների ենթականները, որ միտեղ սթրված վերընկած են ստենդը ծակուցուկերում, Հունաստանում էլ կա, համարտամ զանգեք պատմեք ինչ ալնում ձեր պես եզերի հետ, արա։ Կամ մեղա եկեք, հրաժարվեք այդ ամեն ինչից, մենք իմանանք ու մենքներում ինչի համար, ու այս եզի վաստակին քաշեք այդ դեսպանատան բունկերնը, թե որ գրողի ջանդամնա դրեք տրիբունալ, առանց մի հատ կպնելու։ Թող այսենց կանգնի, ոնց երեկին ասում, արժանապատվորին գնացեք նստեք, ես ուզում եմ դու արժանապատվորին գնաս նստես, բայց դրանից առաջ դու կկանգնես ու կպատմես, քո բպրեջներ հանուն եզդության, քո էրատոն ու քո դեբիլ աննասուն մարդը, որ առանց տաբլետկա ու ալկոգոլ չի կարում խոսա, որտև հիվանդ է, երկուսով այտենց արժանապատվորին կկանգնեք այդ տրիբունալում, կպատմեք ինչ եք արել։ Մենք եզրակացնենք որտե եք նստելու ու ինչքան ժամանակով ու ինչի համար։ Եթե չանեք, չի մնալու Հայաստան։ Եվ որ խոսում եմ Մեղրի, Զանգեզուր, Սյունիք, էսաղ 2.5 տարի է, խուճուճ աննասուն կեկել։ Ալիևը պարբերաբար հնչեցնում էր իրականիկնել հետը։ Կամ էլ դու ծագումով թուրք ես, ծպտյալ, ու դու մեր մեջ ընկած ես երկիրը ծախում ես, ու երևի դրա համար է քեզ Լևոնը ընտրել, ու դու ընդեղ զգալու ես ինչպես քո հայրենիքում։ Ու քանի որ քո մարդը հիվանդ է, իրան կթողեն ինքը գոյություն քարշ տա, մի երկու տաբլետկա օրական իրանց թանկ չի նստում։ Շվեյցարիայի հաշիվներն է կարաս նույն ձևով, ոնց որ մերի բանը գնում անդե, մի երկու կոպեկ կհանի քո հաշիվից, կբերի քեզ կտա, որ չայ խմենք իրար հետ։ Այս ինչ որ դու անում ես, այս հայ առաջնորդի կնոջը հարիր պահվածք չի։ Մի հատ էլ տենց Լևոնն է եղել, իրականիկն էլ տենց, no offense to her nationality, բայց դուք ասում եմ, մենք կամ այս համանդրության պետքա դնենք, դենք է։ Եթե մենք չգիտենք ով է դիմացինը, ինքը ոչ մի պետական պաշտոնեական օֆիս, մինչև մենք առնվազն 10 միլիոնանոց ազգ չդառնանք, ոչ մի պատահականություն այդ օֆիսում չպետք է լինի, եթե մենք դեռևս միտք ունենք պետություն ունենալու։ Իրանք այս 4 օրվա ընթացքում մեր պետության լինել չլինելու խնդիրն են իրանց արևին լուծելու։ Ու ոչ մի թավշյա այդ 89 հոգուց ոչ մեկը հիմա չհելնեք ու ինձ չասեք, որ սա դավադրական տեսությունը ու սա չի լինում, բայց չէ որ թուրքը խոստացել է Ադրբեջանը հարձակվելուց իրանց չի օգնելու, հա մակոնց։ Ես ուզում եմ անեմ, որ թուրքներ քեզ դա խոստացել ջանիկս, որտեվ ես որպես փորձագետ 20 տարվա այսքան երկրներում աշխատած, ես ուրիշ բան եմ տեսնում, ես մենակ գիտեմ մի տեսակ թուրք, որը ինչ խոստանում է, ճիշտ դրա հակառակն է անում։ Ես այտենց գիտեմ թուրքին։ Ու մեր երկուսի մեջից մասնագետը ես եմ, դու անգլերենի մասնագետ ես, բայց անգլերենը ես քեզնից լավ գիտեմ։ Որտեվ ես գիտեմ ինչա դիվանագիտական անգլերենը, ես գիտեմ ինչա քաղաքագիտական անգլերենը։ Ես տողատակ կարդացող մարդ եմ, դու դաշը չգիտես որ կա տենց բան, տողատակ կոչված։ Ինչ են ձեզ խոստացել երեխեք, որ դու կապրելու եք չաղ ու բախտավոր, որտեղ։ Երևանի փողոցներում, որ ինչ անեք։ Նիկոլը գիտություն է անելու,
Գալու են թուրքերը, իսրայելցիք, չգիտեմ գրողոսեփ ջանդամները ՆԱՏՕ-ի, հելը 2 արգանի ավտոբուս, դուք միկրոֆոնը բռնեք, անգլերեն պատմեք, որ ժամանակին այստեղ կար Հայաստանի Հանրապետություն։ Հա? Աչից դուս նայեք Հյուսիսային պողոտանը, որը կառուցել է Քոչարյանը, բայց մենք ապացուցեցինք, որ ինքը հանցագործ է, իր ձեռից սաղ վերցրեցինք, իր սարքած պետությունը սաղ քանդեցինք, ինքն է սարքել, ձեր Լևոնը քանդել է, Ռոբերտ Քոչարյան Ղարաբաղցին սարքել է։ Սերժ Սարգսյան Ղարաբաղցին սարքել է, Վազգեն Սարգսյանը սարքել է։ Այն սաղ մեր լիդերները, ում դուք ապականում եք, ում թրթեբերման եք ենթարկում, ՀԿ-ն, ՀՅԴ, ԲԲԿ-ն, սաղին ում անուն եք կպցնում, իրանք սաղ կառուցած ունեն քաղաքում։ Իրանք սաղ ձեր տիրոջ կողմից քանդած երկրում կառուցած ունեն։ Ճանապարհները, հյուրանոցները կարող է չի հավանում, բան, ստների մի քիչ սենց է, մի քիչ նենց է, բան, փողոցը մի քիչ կարող ավելի լենը լներ, ստե մի քիչ սենց լներ, նենց լներ, բայց փաստը մնում որ ձեր սաղի մեջից իրանք կառուցել են։ Դուք չեք կառուցել։ Ու դուք հիմա քանդում եք։ Դուք քանդել եք այն Արցախը, որը երբեք չեք կառուցել։ Դուք երբեք գումար չեք դրել։ Դուք երբեք գումար չեք էլ ունեցել։ Ձեր գումարը այն պայոկն է, որը ֆաշիստական, նացիստական, սորոսանատոյական եզերը ձեր դեմը գցել են։ Ու դուք մեզ բոլորիս ատել եք, ասել եք դուք մեզ ընենց եք ճղկելու, որ մենք ձեր պայոկից ավելի քիչ ունենանք, որտեղ մենակ տենց եք դուք բավարարվում ձեր կյանքից։ Դուք ստուկաչ, ստահակ, երկիր ծախող անասուններ եք։ Եթե դուք այդ անասուններից չեք ու չեք սիրում, որ ձեզ բառերով խոսան, ձեզնից 10 հոգի, ում մեջ հայոց պատմության հետ կապված ինչ-որ մի բան կա, մտքներում հետ, դուք պետքա լինեք ազգային ժողովում, կատարելուց այն, ինչ-որ պետքա կատարվի։ Այսինքն հրաժարական եզի հայվանի։ Եթե դուք այդ հրաժարականը չեք ուզում, ու մենք տեսնում ենք, այդ երկիրը վսյոտիկի կառուցած մարդկանց ու իրանք դեռ կարան կառուցեն, իրենց հեռացնել է, ոնց որ թուրքերը ժամանակին մեր էլիտաներին էին հեռացնում, որ հետո գան մեզ ջարդեն, այդ նշանակում է, որ դուք էլ եք երկիրը ծախել։ Այդ եզրակացությանն ենք մենք գալու։ Ու պետք չի որ մենք գանք այդ եզրակացությանը, որտեղ դրանից հետո ուրիշ բաներ ալնելու, ու դա ճիշտ է։ Ու լինելու է հայկական ձևով, ոչ թե ձեր թրքական, սորոսական, մեր հայկական ձևով։ Ստեղ իսկականից հայի բնաջնջման խնդիր են այս լակոտները դրել։ Իրանք հայ են ծախում, իրանք Հայաստան ու Արցախ են ծախում, որպեսզի իրանք մի պուճուր թայֆով ինչ-որ չաղու բախտավոր ապրեն։ Ու այս անգամ ոչ մեկը չասի սա դավադրաբանությունը։ 4400, ես կարծում եմ ավելի շատ կարա լինի, իրանց ձեռքով նպատակաուղված տարվել է ջարդի։ Ես դա համարում եմ նպատակաուղված ջարդ, ես Նիկոլ Փաշինյանին, իր կնոջը, Արայք Հարությունյանին եւ Սամվել Բաբայանին, որին չի կարելի թողել երկրից դուրս գալ, ես իրանց բոլորին համարում եմ թուրք-ադրբեջանական բրիտանական էլիտայի կողմից կազմակերպված հայոց բնաջնջման ծրագրում ծառայող գործիք։ Եվ իրանք առաջին փուլը իրականացրել են։ Թե հողային կորստով եւ թե մի ամբողջ սերունդ տղաների իրենց կորստով եւ տեղահան անելով էթնիկ խումբ սուբեթնիկ արցախցին նա Անդրկովկասում հայկական լեռնաշխարհում առաջնային հայկական գենի քրիստոնեական մշակույթի կրողն է եւ իրեն բնաջնջել են եւ տեղահանել են ու Արայիկը ոչ թե Facebook-ով պետքա բունկերից ինչ որ բաներ խոսի որի բրև թե արդարանա այլ ինքը պետքա գա կամավոր հանձնվի տրիբունալին եթե կա գենշտաբի մտքում ինչ որ այտենց բան անի որտե մեկը ձեզ սաղի թուրքը դնելու է տրիբունալ մի հատ լսենք իրանց պատմությունը Դուք իրականացրել եք առաջին ֆազան, հաջորդ կայարանը լինելու է Զանգեզուր, լինելու է Մեղրի, լինելու է Սյունիք, ինչ եք անելու։ Այդ բոլոր հայերդ, որը կոկոլ եք մտածում, չի կարա հայը հավլնի, չի կարա, չեք կարա դուք այսքան անջատված ըլնեք։ Ու անջատվածին ոչ ռուսն է օգնում, ոչ ամերիկացին, ոչ էլ Աստված։ Աստված ասում արա 3 տարի մեռը նավ ուղարկելով, խեղտվում ես, նավ եմ ուղարկում, ասում եմ արի փրկեմ, չէ, ես պետք է ուղեղ գծով Աստված, իմ Աստվածը Նիկոլն է, ինչ է անում քո Աստված Նիկոլը, որտեղ է վերընկած,
Եթե դու 5 օր չգիտես իր տեղը, ուրեմն ինչ որ բան այն չի, չէ՞։ Ու այս ստերը, որ իրանք տարածում են, ինքը ոչ մի բան է, չէ՞։ Для Баку-Карабахского вопроса больше нет. Проблема решена. Посол Азербайджана в РФ. Ու մենք հայերով տներում ենք նստելու, ինչա ածույում, ինչ որ ծիկուլիկա վերընկած, ածույում չկան հայրենասեր մարդիկ։ Ոստիկանություն ջան, դուք հասկանում եք, որ հետո դուք կարող ա տենց եթե լինի այդ երկիրը, դուք ինչ տեսակ մունդիր եք հագնելու, դուք ինչով եք զբաղվելուց լինելու։ Դուք չեք ամաչում, որ Նիկոլի ուղարկած սադրիչը խլոպուշկա է պայթեցնում ամբողի մեջ, հա, հավաքվածների մեջ։ Դուք ֆռում ասում եք, քանի որ մենք չենք կարող ձեր խաղաղ ցուցարարության պայմանները ապահովել, դրա համար ստիպված պետք է ցույցացարենք, հա էլի։ Այ գեղցիներ, արա այդ ոստիկանությունը, սադրիչին պետք է տեղում բռնեք։ Կանգնացնեք այսպես հրապարակում, միկրոֆոնը ժուրնալիստ դնի, ասի, ուր դու ես գալի կյանք, միան լսենք։ Այսինքն մի օքի անասունը, անում է անասունություն, դուք մնացած սաղին, ասում եք գնացեք տուն, որ հետո 4 օրից երկիրը ծախվի։ Այդ երկիրը թե ծախվեց, ես ասում եմ, ես դառնալու եմ այդ թաքնված հայրը, ես вообще ձեր հետ ոչ միայն ես։ Բայց մենք չենք թողելու։ Ոչ մեկ ոչ տուն գնա, ոչ էլ իրանց վստահել, ոչ մի բան։ Իշխան Սաղաթելյան տանել բերելով, Վանեցյան տանել բերելով, չգիտեմ ես ինչին տանել բերելով, դուք հայկական հարց չեք վերջացնելու։ Այսինքն Արցախի հարցը լուծել են, հիմա հաջորդը լինելու է Հայաստանի հարցը, հա։ Մի 3 տարի էլ տեկը բզբզան, հետո թուրքական նատոն կմտնի համ Հայաստան, համ Ադրբեջան, համ վրա, սաղին լավ է, կայֆա, չէ։ Ու հետո ռուսը իր ազգային անվտանգությունից ելնելով, եթե սկսեց իր հյուսիսային Կովկասում ինչ որ օպերացիաներ անել, բան, ինքը իր համար է դա անելու։ Ինքը ինչի պետք է գա քեզ համար ինչ որ մի բան անի։ Վահրամ Պողոսյանն է ստատուսներ ա գրում։ Լավ էլի, արա թարգեք, էս ինչ է։ Այ Աստված իմ, էս ինչ է։ Մասսայական դավաճանություն է կատարվում հայ ազգի, ցեղասպանական գործընթաց, վայն եկել տարել է այն ազգին, ով այսքան հավկուրությամբ կնստի դեռևս ինչ որ բաներ կքննարկի։ Բոլոր on-line զոմբիներին կամ բլոկ եք գցում կամ արհամարում եք կամ չգիտեմ ինչ, հանուն հայրենիքի հողի վրա ապրելու իրավունքի բոլորս պետքա դուրս գանք ու թույլ չտանք, որ այս գործընթացը տեղի ունենա։ Ոչ մեկ ոչինչ չպետքա վավերացվի։ Միասին համատեղ ջանքերով այս դավաճաններին Արցախից ու Հայաստանից պետքա գյամենք ռազմական տրիբունալի աթոռին ու իրականացնենք պետությունը փրկելու ծրագիր, իրականացնենք Սփյուռքի ներուժով, առանց եվրոպական կառույցներ, առանց թուրք, առանց Սորոս, առանց Բրիտանիա, առանց որևէ մեկ բան։ Բանը բանից անցել է։ Հələ որ այսքանը, շնորհակալություն ձեր ուշադրության համար, եթե էլ ինչ-որ sense ցնդական, ինչ-որ sense բաներ լինի այսօր, կարող է այլի լայվ մտնեմ, բայց կասկածում եմ։ Շնորհակալ եմ, որ միացաք, հաջողություն։